Բարև ձեզ, իմ սիրելի եղբայր եւ քույր, Աստծո ժողովուրդ, հավատացյալներ եւ ովքեր որ գիտեք, Աստծո խոսքն է մեզի ազատողը եւ մեզի տեղ հասցնողը։ Այսօրվա խոսքին անցնելուց առաջ կուզեմ մի հատ հայտարարություն տամ, մի փոքր մասին կխոսամ, մինչև հետո նորից անցնենք եւ խոսենք մասին։ Այս կիրակի օրը ունենք մենք ծառայություն, այսինքն մեր երիտասարդներն են ծառայություն անում եկեղեցում եւ իրանք են փարաբանում Աստուն եւ միասին հավաքվում են, որ կարողանան Աստու փառքը, այնինչ որ իրան պատկերնում է, նորից իրան վերադարձնենք եւ իրան տանք։ Եվ ասենք, Տեր, դու ես արժանի ամեն փառքի եւ պատիվի։ Դրա համար մեր երիտասարդությունը փարաբանություն են բարձրացնում, փառք են բարձրացնում Տիրոջը այս կիրակի օրը նոյեմբեր 12-ին, եւ ուզում եմ խնդրեմ քեզանից, քուր եւ եղբայրս, եթե քեզ համար կարեւոր է, եթե քեզ համար կարելի է եւ ուզում ես միաբանվես մեզ հետ եւ միասին փարաբանենք Տիրոջը, միասին փառք բարձրացնենք Տիրոջը, գաս եւ միասին կարողանանք քաջալերենք մեր երիտասարդներին եւ միասին կարողանանք Աստու փառքը բարձրացնենք եւ կարողանանք իրանց էլ ավելի շատ քաջալերենք, որ իրանք կարողանան իրանց ամենալավագույնը անեն Տիրոջ համար, որտեւ Տիրոջ խոսքը ասում է, ինչ որ մենք անում ենք իր համար, պետք է ամենամեծ լավագույնը լինի։ Ու դա ինձ ավելի շուտ ուղղում է, որ նորից այս ծառայության վերջում ավելի երկար կխոսանք այս բանի մասին, որ կիրակի օրը պետք է տեղի ունենա, բայց հիմա արեք անցնենք խոսքին, բայց խոսքը նորից նախքան խոսքի անցնելը մի պատմություն հիշացին, որ կուզեմ ձեզ հետ կիսվել, որ ուղղակի կապվում այսօրվա խոսքին դա պատմությունը։ Եվ պատմությունը մի հողագործ, մի մարդու մասին է, որ երբ տեսնում է իր հարևանի տունը կրակի մեջ է վառվում, եւ իր հարևանը իր ընտանիքով կրակի մեջ մնացել են արդեն եւ չեն կարողում իրանց ազատ են, վրազ հելնում է, եւ ամենաառաջի բանը, որ ձերքի առաջնա գալիս, առաջի ամանը, որ գտնում է, տրանով վազում է դեպի գետը, ջուրը լցնում, գալիս է եւ սկսում է իր ձևերով, իր մտածելակերպով եւ իր հավատքի հավասար օգնել, որ կրակը հաշկացնել։ Ամեն անգամ գնալուց գալուց, գիտեք, ամանը մի քիչ ծակեր եւ ծուռ էր, եւ այդ շարժումների ժամանակ, որ վազում էր, որ ջուրը բերեր հասասներ, կեսից շատ ջուրը թափում էր, եւ այնինչքանը, որ ամանի մեջ էր մնում, բավական չէր, որ հաղթեր կրակին, բայց ինքը գալիս էր եւ այդ ջուրը շփում էր կրակի վրա եւ նորից գնում եւ անում այնինչը, որ իր սրտում դրված էր այդ օրվա համար, այդ գործի համար եւ հաղթելու այդ կրակի համար։ Եվ ասում է, այն մյուս հարևանները կողք կանգնած եւ միայն նայում են, ոչ մի բան չունին անելու, ոչ մի արձական չունին եւ ոչ մի գործը չին անում, գոնե օգնին ես հողագործին կամ օգնին այն մարդկանց, որ կրակի մեջ են արդեն ընկած եւ չեն կարողանում ազատվել, օգնել չունին եւ ավելի շատ հակառակվում են ես մարդուն, ու իրան ասում են, դու ինչ ես անում, ինչ ես կարծում, որ դու անում ես, դու կարծում ես այդ փոքր ջուրով, որ դու բերում ես, կարող ես հաղթահարես կրակին, կարող ես կրակը հաշկացնես եւ փրկես այդ մարդկանց, չէ, դու իզուր մի բան, իզուր մի գործ ես անում, եւ հավատում ենք ջուրը կրակին էլ չի հասնում, այնինչը որ դու շփում ես կրակի վրա, արդեն օդի մեջ գոլոշիա դառնում եւ կրակին օգուտ չի, եւ կրակը չի կարող հաշկի տրանով։ Բայց ես մեր արդար հողագործ մարդը վարկյանի չափ կանգարավ եւ ասավ. Ես գիտեմ, այն ինչը որ անում եմ քիչ է, բայց անում եմ իմ ամենալավագույնը, որովհետեւ եթե Աստվածը օրից մի օր ինձանից հարցնի, որ դու ինչ ես անում այն ժամանակ, որ քո բարեկամները կրակի մեջ վառվում էին, ես կարող եմ համարձակ ասեմ, Տեր, շատ բան չէի անում, բայց իմ ամենալավագույնն էի անում։ Այո, քուր եւ եղբայրս, Տերը ուզում է, որ մենք իր համար մեր լավագույնը անենք, Տերը ուզում է, որ չնայենք մեր շուրջը ինչ է կատարվում, Տերը ուզում է միայն մենք չասենք, որ անում ենք, ուղղակի գործով ցույց տանք այնինչը, որ անում ենք մենք։ Եվ դրա համեմատ ես ավելի շատ ուղղվում եմ Հակոբոսի նամակը, ձեզ հետ կիսվեմ այսօր, որ նայում եմ ամբողջ թուղթին եւ 5 գլոխ ավել չի, 5 գլոխով Հակոբոս ուզեցրը շատ բաներ մեր հետ խոսա, եւ նայում եմ 5 գլխի մեջ 15-ից ավել դասեր կա, որ կարող է այդ դասերը մեզի ավելի շատ մոտիկացնի Աստծուն,
ավելի շատ մոտ կասնի Աստծո նպատակին եւ ավելի շատ մեզ արդարացնի, կատարյալ դարձնի, որ կարողանանք Աստծո կամքը մեր կյանքի մեջ տեսնենք, հասկանանք եւ առաջ գնանք։ Այո, հողագործ մարդը իր ամենա լավագույնը նրանը, միգուցե շատ քիչ, միգուցե շատ փոքր, բայց իր ամենա լավագույնը նրանում։ Եվ Հակոբոսն էլ նույն բանն է ասում։ Ասում է՝ «Միայն քո բնավորությունովդ ցույց մի տուր, որ դու հավատացյալ ես։ Միայն մի ուզենա, որ ժողովուրդը իմանան, որ դու հավատացյալ, թող քո գործերը, քո ապրելու ձևը, քո բնավորության ձևը, քո ժողովրդի հետ շփումը ցույց տա, որ դու հավատացյալ ես, եւ դա քեզի ավելի շատ կմոտիկացնա Աստծուն»։ Դա ընդհանրապես խոսքն է, որ Հակոբոս ուզում է իր նամակով ասա, որ ինքը գրում է նամակը ամբողջ, ասում է, ամբողջ աշխարհի քրիստոնյաներին։ Այսինքն, եթե ես ու դու այսօր քրիստոնյա ենք, այս նամակը մեզ էլ է պատկանում։ Եթե 2000 տարի առաջ գրվել է եկեղեցիներում համար, գրվել է ժողովրդի համար, գրվել է այն հրեաների համար, որ քրիստոնյա են դարձել, այսօր ես ու դու էլ նույն հրեաներն ենք, որ քրիստոնյա ենք Աստծո շնորհքով, եւ մեզի պետք է այս նույն նամակը մեր վրա վերցնելով, կետարկետ սովորելով եւ առաջ գնալով, որովհետեւ գիտեմ, որ իր մեջ ունի բաներ, որ այսօր ես ու դու պետք ունենք դրանք քաղենք եւ դրանցով ապրենք եւ առաջ գնանք։ Ասում եմ, միայն դա չի, որ մենք ցույց տանք հավատացյալ ենք։ Մեր ապրելաձևը, մեր գործերը պետք է ցույց տա։ Մեր գործերը, մեր վարքերը, մեր ապրելաձևը որոնք են։ Ինչ է ասում Հակոբոսը։ Ասում է՝ «Պահենք պատվիրանները եւ անենք այն ինչը, որ Աստվածը մեզ տալիս է, մեզ տվեր է, որ անենք»։ Պահենք պատվիրանները։ Պատվիրանները պահելով մենք Աստուծո սրտին ենք մոտիկանում։ Պատվիրանները պահելով մենք կարողանում ենք արդարանանք, մաքրվենք, ու դրա համար ասում է՝ չնեղանաք, չդժվարանաք եւ չհույսահատվեք, եթե նեղությունների մեջ ընկնեք եւ դժվարություններ ձեր վրա կա։ Ասում է՝ ուրախությունով ընդունեք համ եւ դժվարությունները, որովհետեւ դա պետք է ձեր համբերությունը բանցրացնի։ Այսօր, եթե ես ուզում եմ իմ համբերությունը բանցրանա, պետք է պայքարեմ իրա համար, որովհետեւ համբերությունս, որ բանցրանում է, դրա մեջ կատարելություն կա եւ կատարյալ եմ դառնում։ Ես ու դու, այո, քուր եւ եղբայրս, մեր համբերությունները պետք է բանցրացնենք, որովհետեւ ինչքան որ մենք կատարելության մոտիկանանք, այդքան մոտիկանում ենք այն պսակին, որ Տերը խոստացեր ամեզ, որ խոսքը ասում է, ինքը պետք է տա իրան սիրողներին, եւ իրա սիրողները ովեր են, իրա սիրողները նրանք են, որ իրա պատվիրանները պահում են եւ իրա խոսքը լսում են։ Արեք դժվարությունների մեջ չուզենանք, որ փախնենք դժվարություններից, չուզենանք հեշ ճանապարհները գտնենք, չուզենանք մենք մեզի հանենք այդ նեղությունների մեջից, որ ավելի հանգիստ ընդրենք, չէ՞։ Արեք համբերենք համբերությունով։ Այսօր, եթե իմ եւ քո վրա, քույր եւ եղբայրս, նեղություն ա եկե, պետք է իմանանք, որ դա նեղությունը մեզի տանում է համբերության, տանում է մեզի, որ սովորենք ինչպես համբերենք, որովհետեւ համբերության մեջ մենք կգտնենք Աստու ուրախությունը, որովհետեւ չի թողնա, որ մենք շեղվենք մեր խոսքից եւ մեր գործից, որ իրա գործը եւ իրա խոսքն ա։ Ու գիտեք, եթե համբերությունն ա գալիս, համբերության մեջ մենք ավելի շատ ժամ ենք ունենում մտածելու, եւ դա պատճառ կարող է լինի, որ մեր հույսը, մեր հավատքը Աստծուն ավելի շատանա, ավելի մեծանա, որտեղ մենք իրան ավելի շատ մոտիկ կզգանք մեզի։ Բայց հանկարծ կարող է չգիտենք ոնց կրվենք դժվարությունների մեջ, ոնց համբերենք եւ ինչպես անենք, որ Տիրոջը բարի եւ լավ գտնվա մեր առազները։ Եվ դրա համար խոսքը ասում է, եթե չգիտենք, Տիրոջից իմաստություն խնդրենք։ Երբ իմաստություն խնդրենք Տիրոջից, ի՞նչ եք մտածում։ Տերը չի տա մեզ։ Վստահ եմ կտա։ Որտեւ խոսքին նայում ենք, Հիսուս Քրիստոսը ընտրեց 12 աշակերտներ, ովեր էին այդ աշակերտները։ Իմ եւ քեզ նման սովորական ժողովուրդ, մեկը ծկնորդ էր, մեկը օտարգործով էր զբաղված, եմ մյուսը։ Ոչ մեկի մեջ մենք չունենք այդպես Harvard համալսարանի ավարտած, ոչ մեկի մեջ չունենք այնպեսի դասեր կամ, չգիտեմ, իմաստություններ կամ բաներ ավարտած,
ամենը իմ եւ քեզ նման հասարակ ժողովուրդ էին բայց այդ հասարակ ժողովուրդը աստված ընտրելով իրանց իմաստությունով լծրեց հիմա Եթե Աստվածը իր աշակերտներին իմաստությունով լծրերա, որ իր գործը անեն, ինձ ու քեզ այդպես չի անի։ Վստահ եմ, եթե ես ու դու այսօր խնդրենք Տիրոջից իմաստությունը, ինքը կտա մեզ այդ իմաստությունը, որ կարողանանք դժվարության մեջ համբերությունը ձեռք բերել եւ այդ համբերությունը մեզի կատարյալ դարձնի։ Բայց գիտեք, ասում ամեն ինչը խնդրեցեք ինձանից աղոթքի մեջ եւ ես պետք է քեզ տամ։ Ասում է մեկը ասում է որ լսում եմ ասում էր որ ամեն աղոթքը Աստվածը պատասխանում է։ Ինչ որ աղոթենք, ասում են Աստվածը կպատասխանի։ Բայց ես դա չեմ հավատում։ Ես հավատում եմ Աստվածը այն աղոթքներն է պատասխանում, որ իսկականից անկեղծ եւ հավատքով լինի ինչպես որ խոսքն է մեզ ասում խոսքի մեջ կարդում ենք առաջի գլոխը 8-րդ խոսքն է որ ասում է եթե հավատքով չաղոթեք չսպասեք որ պատասխանը ստանաք պատասխանի չսպասեք ու եթե հանկարծ կասկածանքով ենք աղոթում Տիրոջը ի՞նչ եք մտածում դերը կպատասխանի դրան Կամ եթե հանկարծ մեր անձնական շահերն ենք փնտրում, վնաս եկեղեցուն կամ վնաս օտար եղբայր եւ քույրերին, ի՞նչ եք մտածում։ Աստված կպատասխանի դա այդ աղոթքներին, ես չեմ հավատում։ Ուրեմն Աստվածը ուղղակի պատասխանում է այն աղոթքները, որ հավատքով է բանցրանում, անկեղծ է բանցրանում եւ դա լինում է շահ եկեղեցուն եւ Աստու գործի համար։ Այո, ես իմ տկարության համար կաղոթեմ Տիրոջը։ Այո, եւ ես իմ ֆինանսականի համար կաղոթեմ Տիրոջը։ Այո, ես իմ հիվանդությունի համար կաղոթեմ Տիրոջը, բայց դրանք ամենը եթե հավատքով ես աղոթեմ։ Եթե հավատամ, որ Հիսուս Քրիստոսը բժիշկողը եւ իմ վերքերը եւ իմ հիվանդությունը այսօր կարող է բժշկի, այդ հավատքը եւ այդ աղոթքը Աստված կլսի եւ պատասխան կտա։ Ուրեմն եթե անհավատ աղոթենք չսպասենք պատասխանի։ Ու եթե հավատքով աղոթենք Տիրոջը եւ իրանից խնդրենք իմաստություն, Տերը մեզ կտա իմաստություն, որ կարողանանք այդ իմաստությունով կրվենք եւ հաղթահարենք։ Եվ Աստվածը ասում է. Եթե համբերության մեջ կատարյալ դառնանք, մեզի կտա պսակը, այնինչը որ իր սիրողներին ա խոստացը։ Եվ Արեք մի հարց քննենք, ով է Աստծո սիրողը, ով է Աստծուն սիրում։ Այո, ես ու դու սիրում ենք Աստծուն, եթե պահենք իր պատվիրանները եւ անենք այն գործերը, որ ինքը մեզ տվերա եւ ասերա, որ արեք։ Բայց եթե չպահենք պատվիրանները, ուղղակի փարեսիցիների նման բանցրանանք ոտքի ժողովրդի մեջ, ու միայն ցույց տանք, որ մենք հավատացյալ ենք եւ պահում ենք իր ասածները, Դա մի բան չի, որ կատարյալ լինի։ Դա մի բան չի, որ Աստվածը ուրախանա դրանով սիրի եւ օրհնի մեզ։ Ու Աստվածը ավելի շատ խորն է տանում, ավելի շատ առաջ է տանում մեզ եւ ասում է կատարյալ պետք է դառնաք։ Կատարելությունը ուրախությունը Աստծո մեջ եւ ուրախությունը մեզ ավելի շատ է մոտիկացնում Տիրոջը։ Ու Հետո այն մյուս խոսքը գալիս է մեզի, ավելի շատ է ուզում ուղղի, որ ինչպես են կարող համբերության մեջ ցույց նայեք, համբերության մեջ ասում է, եթե համբերության մեջ մենք եղանք, մենք ավելի շատ կցանկանանք լսենք, քան թե խոսանք, որտեվ լսելով ավելի շատ կսովորենք, քան թե խոսալով։ Տերը ուզում է մենք ավելի շատ լսող լինենք եւ նույնպես խոսքի մեջ է ասում որ 19-րդ խոսքն ասում որ ավելի շատ լսեցեք քան թե խոսակ եւ շուտ մի բարգացեք խոսքը այսպես ասում շուտ լինի լսելու համար եւ ծանրը խոսալու համար եւ ծանրը բարգության համար եւ 20-րդ խոսքը ասում է որովհետեւ մարդու բարգությունը աստծո արդարությունը չի գործում
այսօր եթե ես բարգություն ունեմ իմ մեջ, այսինքն չեմ կարող, համբերությունը իմ մեջ կորած է։ Եթե իմ մեջ համբերությունը չկա, ավելի շատ կսիրեմ խոսող լինեմ, քան թե լսող։ Եվ եթե ավելի շատ խոսող եմ լինում, ավելի շատ սովորող չեմ կարող լինեմ, որովհետև սովորելը լսելուց է, ինչպես որ մեր հավատքն է լսելուց։ Գիտեք, խոսքը ասում է հավատքը լսելուց է, լսելը Աստու խոսքից։ Բայց նույն խոսքը ասում է, միայն լսելը չի բավարարվում, միայն լսելով մենք չեն կարող ապրենք, ինչ որ լսացեր ենք, այդ խոսքը, որ մենք լսում ենք, Աստու խոսքը, որ մենք լսում ենք, մենք պետք է այդ խոսքը գործի դնենք։ Եթե գործի չդնենք այդ խոսքը, ուրեմն ասում է, մեր հավատքը ոչ մի բանի արժանի չի։ Նայք, այսպես է ասում խոսքը, եթե ես խոսքը լսում եմ, բայց գործի չեմ դնում, դա դրան է նմանում, որ ես ուղղակի ամեն առավոտ կային եմ հայլու մեջ, ինձի նայեմ հայլու մեջ, ու ինձի ճանաչեմ հայլու մեջ, բայց հենց որ հայլու դեմից այն կողմ գնամ, մոռանամ, որ ես ով եմ։ Աստու խոսքը որպես հայլի է մեր դեմ և մեր դիմաց։ Իր մեջ նայելով առաջ պետք է տեսնենք մեզ, առաջ պետք է տեսնենք մեր ապրելացևը և առաջ պետք է տեսնենք, որ ինչ ենք ուզում Աստու մարդկանց դեմ և դիմաց շարժվենք և անենք, և ինչ պետք է անենք, որ Աստու խոսքը գործ դառնա մեր կյանքի մեջ և ժողովրդի կյանքի մեջ։ Կարող է այսօր ես ասում եմ, բայց չեմ գործում, դա այն հավատքը չի, որ Աստվածը մեզի ասերա պետք է ունենանք, որտև Աստու հավատքը ասում է լսելուց է, լսելը Աստու խոսքից, բայց խոսքի շարունակության մեջ ասում է խոսքը առանցի գործ մեռած է։ Հանկարծ ինչ կկատարվի, ես խոսքը լսացին, բայց չփոխանձամ մեկին, պահեցիմ ինձ համար, մեկն եկավ, ինձի Աստու խոսքը տվեց, ես ապաշխարեցիմ և փրկվեցիմ, բայց այդ խոսքը չփոխանձեցի մոտարին, ինչ պետք է լինա։ Առաջի հերթին իմ փրկությունը և իմ հավատքը ծույլ և թույլ հավատքը լինի, որտև գործ չկա վրան։ Երկրորդը, պատճառ չեմ լինի, որ իմ Աստվածը իմ միջոցով աշխատի և իմ մյուսներին փրկության բերի, հեր, որտև խոսքը ուզեցրեմ միայն պահեմ, չէ որ գործի դնեմ։ Ուրեմն, խոսքը գործով է ապրած, ինչպես որ մենք պետք է ավելի շատ թարմանանք, մաքրվենք, արդարանանք Աստու ճանապարհի մեջ, այդպես էլ պետք է կարողանանք Աստու խոսքը գործի դնենք, և ամեն մի գործը, որ խոսքն է անում, վստահ եմ, որ փրկություն է լինելու ժողովրդին և ժողովրդի մեջ, ավելի շատ է տարածվելու Աստու կամքը և շնորհքը, և դա պատճառ է լինում, որ այն քույրեր և աղբերները մերը, որ այսօր կրակի մեջ են վառվում, հիշում եք պատմությունը, շատերը կային այսօր աշխարհի կրակի մեջ են վառվում, ու շատերը կողքից կայնած նայում են նրանց, ոչ մի բան չեն անում, բայց այսօր քուր և եղբայրես, ես ու դու եթե լսում ենք Աստու խոսքը, Աստու խոսքը պետք է գործի դնենք, որտև այդ գործի դնելը նա, որ այդ քույրերին և եղբայրներին, որ կրակի մեջ վառվում են, այրվում են, նրանց կփրկի, փրկության կբերի և Աստու դուրը կբացի, Աստու ընտանիք կդարձնի և իրանց կբերի և իրանց կփրկի այդ չարից և կրակից, որ իրանք իրանց մեջ են ընկած։ Դրա համար միայն լսելը բավական չի, լսելը հիմքն է, որ մեզ կսարկի, բայց գործն է, որ մեզի առաջ կտանի, որովհետև ասում են, հավատքը առանցի գործի մեռած է։ Ես հավատում եմ, հավատքովս փրկված եմ, բայց գործերովս պետք է իմ փրկությունը սպահեմ։ Որով եթե մեկն ասում է, ես հավատում եմ, բայց իրա գործերով չի ցույց տալիս իրա հավատքը, դա շատ անարժեք է, շատ փոքր է, և չի ուրախացնում Աստծուն այնպես, որ պետք է ուրախանացնի։ Գալիս է Աստվածը խոսքի մեջ, ասում է, ավելի շատ լսող եղիր, որտև լսելը պատճառադառնում է ավելի շատ կարողանամ հասկանամ և մոտիկանամ Աստծուն։ Լսածս պետք է սովորեմ, և սովորածս պետք է փոխանձեմ։ Եվ նույն ժամանակ ասում է, զգույշ եղիր քո բարգությանը, որ հանկարծ չբարգանաս, որտև Աստծու գործի մեջ բարգություն չկա, Աստծու գործի մեջ ջղայնություն չկա, Աստծու գործի մեջ չար մի բան չկա, ու
շատ եմ լսում, հանկարծ ասում են, Աստված ինձ փորձության տարեց։ Դա ուղղակի կարծում եմ սխալ մտածելակերպը։ Աստվածը մեզ փորձության մեջ չի տանում։ Որ չէ, որտեղ Աստվածը ինքը միայն լույս է, միայն բարի է եւ իր գործերը ամբողջ բարի են։ Աստվածը երբեք չի ուզենա ինձ ու քեզ գցի փորձության մեջ։ Այո, փորձություններից ասում է, եթե պարզ կատարյալ դու սկաս, կստանաս պսակե թակը։ Այսինքն, եթե ընկանք փորձության մեջ, ինքը սպասում է, որ մենք հաղթենք եւ մաքուր դուս գանք այդ փորձություններից։ Եվ դրա համար եկեք երկու բան այստեղ միասին մի քիչ իրարից ջոգենք, որ հասկանանք ինչա։ Շատերս խառնում ենք հարցակումը եւ փորձությունը։ Շատերս չենք հասկանում հարցակության եւ փորձության տարբերությունը։ Նայեք, հարցակումը գալիս է մեր վրա այն ժամանակ, որ մենք թույլ ենք տալիս։ Ինչպես։ Հիմա, եթե իմ մեջ մի միտք է ծնվում, որ այդ միտքը ես իրավունք եմ տալիս իմ ցանկությունները բանձրացնի, որ դա ինձի քաշի դեպի մեղքը։ Եթե երբ մեղքը գործեցի, գիտեք, մեղքի վարսկը ասում է խոսքը, որ մահա։ Եթե արդեն ես մեղքը գործեցի, արդեն այդ մեղքի մեջ ընկամ, հարցակումները ինձ վրա կշատանան, որովհետև հարցակումները գալիս են իմ տկար որոշումներից եւ իմ տկար վիճակից, որ ցանկություններն ա հետեւում։ Բայց փորձությունը դա օտար բան ա։ Փորձությունը գալիս ա, որ մեր հավատքը փորձի։ Փորձությունը գալիս ա, որ մեզի ավելի բանձրացնի, ավելի շատ մոտ կասնի Աստծուն։ Հոբը փորձվավ իր հավատքով։ Մովսեսը նույնը, այն ժամանակ, որ եկան եւ ծովի դեմ կայինան, կամ այն ժամանակներ, որ այդում էր եւ խնդրում էր, որ իր ժողովրդին թողներ, որ ազատ գնային, կամ Դանիելը, կամ Հովանեսը, կամ ամեն մեկին, որ նայի մեկին կամ նոր կտակարանի մեջ, դրանք խոսում են դրա մասին, փորձության մասին։ Փորձվավ Աբրամը այն ժամանակ, որ Աստվածը իրան ասավ. «Քո որդին Իսահակին վերցրու եւ գնա այն սարը, որ ես քեզ ցույց կտամ»։ Չգիտեր ուր պետք է գնար, բայց ասավ. «Գնա այն սարը, որ ես քեզ պետք է ցույց տամ եւ որդուդ ինձ համար զոհի»։ Դա փորձություն էր։ Կարող էր Աբրահամի մեջ ցանկություն գար այդ պահին, որ ասես. «Տեր, դու ասել ես Իսահակը պետք է լինի իմ որդին եւ նա որ պետք է լինի իմ ժառանգորդը»։ Արի հիմա թող իրավունք տուր ինձ, թույլ տուր ինձ Իսմայլին, որ ժառանգորդը չի, իմ նրան տանեմ եւ ի՞նչ է կարծում։ Եթե այդ պահին այդ ցանկությունը իր մեջ ծնվեր, դա մեղք չէր։ Եվ դա պատճառ չէր լինի, որ հարցակումներ իր վրա կար։ Վստահ եմ այդպես էր։ Բայց ինքը որ համոզվավ համբերության, համոզվավ եւ կատարյալ դարձավ, հետո Աստվածը տեսավ իր սիրտը, իր գործը եւ իրան, իր հավատքը եւ իր գործերը, պատճառ եղավ, որ Աստված ուրախանա եւ ինքը իր փրկությունը ստանա մեր Տեր Աստծոց։ Ինչ եք մտածում Դանիելի մասին, որ երբ արյուզների մոտ էր, եթե հանկարծ կասկածեր մի պահ, ինչ եք կարծում, Էլիսահ կմնար։ Ուրեմն, եթե մենք հավատում ենք, մեր հավատքը պետք է գործ ունենա։ Եթե մենք մեր հավատքը եւ գործը միասին իրար հետ դնենք, դա կատարյալ է եւ մեզ տեղ պետք է հասցնի։ Ասում եք, Աստծո սիրողը նայա, որ Աստծո պատկանները եւ պատվիրաններն ապայում, այո։ Գիտեք, Աստծո պատվիրանները պահելը դարձնում է ինձ ու քեզ Աստծուն ընկեր, Աստծուն բարեկամ եւ Աստծուն մոտիկ։ Եվ կարեւոր է, այո, կարեւոր է ամեն պատվիրանները։ Եթե հանկարծ մենք պահենք, չգիտեմ, 8-ը, 9-ը, բայց մեկը չպահենք, ի՞նչ է տարբերում։ Մենք կարողացել ենք կատարյալ դառնանք եւ անենք այն, ինչը որ Տերն ա ուզում։ Մենք իրան սիրում ենք, մենք իրան մոտիկ ենք։ Մի քիչ դժվար հարց է եւ դժվար է հասկանալը, որովհետեւ մեկը պահելը
կամ 10-ը պահելը, 10-ը պահելը կամ 1-ը չպահելը, 1-ի մեջ մտնելը կամ 10-ը մեջ մտնելը նույնն է քույրավ եղբայրս։ Չի տարբերում մեղքն ինչա, չի տարբերում ինչքան մեծ կամ փոքր է։ Մեղքը, մեղքը եւ մեզի հերո ասնումա Տեր Հիսուս Քրիստոսից։ Եվ դրա համար պետք է համբերությունը մեր մեջ մեծանա։ Դրա համար պետք է համբերությունը մեր մեջ շատանա, որ համբերությունը շատանա, մենք ավելի շատ լսող լինենք եւ լսողության մեջ մենք սովորենք եւ կարողանանք մեր սովորածը այնինչը որ խոսքից է, գործի դնենք եւ այդ գործը ցույց տա որ մենք ով ենք։ Հավատացյալ ենք, Աստծուն ավելի շատ մոտիկ մարդիկ ենք, թե չէ։ Միայն մենք անում ենք այնինչը, որ մեր փառքը բարձրանա, եւ մենք ցույց տանք աշխարհին, մենք ցույց տանք ժողովրդին, որ մենք ենք այնինչը, որ կանք։ Բայց քուր եւ եղբայրս, եթե այսօր ես ու դու ապրում ենք Աստու շնորհքով, Աստու համար, արեք լսենք Աստու խոսքը եւ Աստու խոսքը թողնենք գործ դառնա եւ այնն անենք այն անինչը, որ Աստվածը ասել է մեզ, որ անենք։ Որովհետև գիտեք, շատ պարզ բան է։ Մեր մարմինը երեք մասից է բաժանվում։ Մեր մարմինը, շունչն է եւ հոգին է։ Եթե շունչը վերցնենք, եթե հոգին վերցնենք մեր մարմնից, ինչ կմնա։ Ուղղակի մի մարմին, որ մեռած է։ Ինչ եմ ուզում ասեմ։ Մարմինը առանց հոգի մեռած է։ Հիմա եթե հավատք ունենանք, եթե մեր հավատքը գործեր չունենա, պտուղներ չունենա, ինչ եք մտածում։ Այդ մեր հավատքը մեռած չի։ Եթե մեր մարմինի վրայից հոգին դուրս գա, մեր մարմինը կմեռնի, մեր հավատքի վրայից էլ եթե գործերը վերցնենք, եթե հավատքի մեջ գործեր չունենանք, մեր հավատքը մեռած հավատքը։ Դրա համար է որ եթե մեր հավատքը մեզի չի տանում գործերի մեջ, պետք է մի քիչ կանգ առնենք, մտածենք դրա մասին, ուղղվենք եւ Տիրոջից խնդրենք իմաստություն, որ իմաստությունը տա մեզի, կարողանանք գործի դնենք մեր հավատքը, որտեւ գործնա որ մեզի մեր փրկությանը պահումը եւ մեզ առաջատան։ Նույնը որ ասեցիմ, Աբրահամը իր գործերով փրկվավ, իր հավատքով եւ իր հավատարմությունով ինքը համբերեց ու փրկությունը ինքը ստացավ։ Ուրեմն ես ու դուք ու եղբայրս, արեք համբերությունով կարողանանք լսենք Աստու ձայնը, Աստու խոսքը, եւ Աստու խոսքը գործի դնելով կարողանանք մեր հավատքը եւ մեր գործը այնպեսի առաջ տանենք, որ ամեն հոգի տեսնողը մեզի իմանա, որ մենք Աստու որդիներ եւ Աստու հավատացյալներ ենք։ Կվերադառնանք նորից։ Every single dream, I lay each one down at your feet. Every moment of my wandering never changes what you see. I've tried to win this war, I confess. My hands are weary, I need your rest. Tomorrow brings. There's not a day ahead you have not seen. So in all things be my life and breath. I want what you want, Lord, and nothing less. When you don't move the mountains, I'm needing you to move. When you don't part the waters, I wish I could walk through. When you don't give the answer.
սիրելի քուր եւ եղբայրս, նորից միասենք շարունակենք Աստծո խոսքը, այնինչ որ այսօր Տերը ներդրեցրտում ես Հակոբոսի նամակներ եւ քիչ մարաջ խոսացինք մի մաս նամակից, բայց այս մաս հիմա կթոնենք մյուս անգամներին, որ կարողանանք ավելի շատ խորանանք իր մեջ։ Քանին օտար կետեր կա, կուզենամ ձեր հետ կիսվեմ նույն նամակից, որ դա կուզեմ այսօր ինձ ու քեզ լինի խրատ, դա կուզեմ այսօր ինձ ու քեզ լինի ուղեղ, դա լինի ինձ ու քեզ ուղղություն, որ կարողանանք ավելի ճիշտ Աստծուն մոտկանանք եւ ճանաչենք իրան։ Մե բանը, որ ինքը շատ կարևորություն է տալիս եւ մասին խոսում է, լեզվի մասին է։ Գիտեք, լեզուն ամենափոքր մասն է մարմնինը, բայց ամենամեծ օրնությունները, բարիությունները կամ ամենամեծ վտանգները կարող է մեր կյանքի մեջ բերի։ Նմանացնում Աստու խոսքը լեզուն մի հատ, գիտեք, մի հատ մեծ նավի, որ ենթադրենք այդ նավը կարող է ամեն ջրով կամ ամեն քամիով աչից ձախ քշվի, բայց մի հատ փոքր ղեկ, մի հատ փոքր մաս, որ կարող է նավին լրիվ կոնտրոլի մեջ բերի, իրան ուղղություն տա, այդ ղեկն է, ղեկը մեր լեզուն է, քույր եւ եղբայրս։ Եթե այսօր ես ու դու կարողանանք մեր լեզվին տիրապտենք, շատ բաներ ենք կարող փոխել տանք, շատ դժվարություններից կարող ենք դուրս գանք եւ շատ օրհնություններ ենք կարող ձեռք բերենք Աստծո խոսքի մեջ։ Երկրորդ բանը, որ ասում է, նույն լեզվին է էլի կապված, ասում է, ժողովրդի սխալները, քո քուր եւ եղբայրների սխալները, մի ուզենա, որ մի անգամից իրանց երեսին խփես, դա էլի նորից լեզվի գործն է։ Ես իմ գործից տեղը, որ աշխատում եմ, շատ անգամ կարծիքներ են հարցնում աշխատողներից, գալիս են եւ հարցնում են, եւ շատ մաս մեր գործանկերները կան, որ առանց հետ, որ իրանցից բան հարցնեն, իրանք ուղակի ուզում են իրանց կարծիք հասած լինեն։ Ես այդի չեմ սիրում, ես ուզում եմ սպասեմ, միշտ ինձանից հարցնեն, ու եթե ինձանից հարցնեն, Ռուբիկ, քո կարծիքը ինչա, այն ժամանակ եմ ես արտահայտվում եւ իմ կարծիքը տալիս, որտեւ մինչով այդ պահին ես լսում եմ, ես լսում եմ տարբեր կարծիքներ եւ լսում եմ տարբեր խոսքեր տարբեր մարդկանցից, եւ երբ հասնում եմ այդ կետի, որ ես պետք է իմ կարծիքը արտահայտվեմ, այսինքն լսացել եմ քանի բաներ եւ կարող եմ այդ քանի բաների մեջից ճիշտն եւ սխալն իրարից զտեմ, իրարից ճոգեմ ու հետո արտահայտվեմ իմ կարծիքը։ Ուրեմն այսօր եթե դու քուր եւ եղբայրս տեսնում ես մի սխալ, մի ուզենա, որ մի անգամից դու զգաս քուր եւ եղբայրս երեսին եւ իրան ուզենաս ողակի ասես այնինչը, որ իրա սխալն է։ Գիտեք, թող օտար մի բանով խոսանք միասին։ Հիսուս Քրիստոսը, երբ եկավ աշխարհ եւ պետք է Երուսաղեմ գնար, իր աշակերտներին ասավ, գնացեք քաղաք, գնացեք մտեք գյուղը եւ մի էշ կտեսնեք, իր քուրակ իր կողքին կապած, քուրակին բերեք, որ ես տրանով պետք է մտնեմ Երուսաղեմ։ Ու գիտեք, ես այն կոմից նայում եմ, Հիսուսի աշակերտները ամենը սպասում են, գիտեն թագավորը եկե, ու վստահ եմ իրանց մեջ հանկարծ մտածում են, որ այս արդեն Հիսուսը պետք է արդեն թագավորություն հայտարարի, եւ ամեն մեկս պետք է մի երկրի կամ մի թաղամասի կամ մի նահանգի թագավորներ դառնանք, ու արդեն ամեն աշխարհը պետք է քրիստոնեությունը լցվի։ Մյուս կոմից Հովհաննես Մկրտիչը բանդում էր եւ մտածում էր, լավ, Հիսուս Քրիստոսը արդեն եկեր, ինքը հայտարարում է իր թագավորությունը, ինձ էլ բանդից կհանեն, ես էլ արդեն կդառնեմ արաքյալ կամ կդառնեմ մարգարե կամ մեկը, որ Հիսուս Քրիստոսի հետ պետք է ապրեմ եւ իր հետ պետք է ծառայություն անեմ։ Բայց միանգամից նայում ենք, տեսնում ենք ամեն ինչը, այն չի, որ տեսնում ենք եւ այն չի, որ լսում ենք։ Ուղղակի Հիսուս Քրիստոս ասավ, ես եկեր եմ, նայք, եկեր եմ ձեզ փրկելու։ Եվ ամենը սպասում են, Հիսուսը եկերա փրկելու, պետք է զորավոր ձիով գա, սուրը իրա ձեռքը, եւ թշնամիներին ամենին պետք է միջի ստանա, որ իրա ժողովուրդը փրկվեն, բայց նայում են Հիսուս Քրիստոսը որպես մի հատ թագավոր նստած մի հատ ավանակի քուրակի վրա, քաղաքա ներս մտնում։
եւ սուրը լիրա ձեռքը չկա։ Ու իր խոսքը դա է, ես չեմ եկել դատապարտելու, ես եկել եմ աշխարհը փրկելու։ Նայում ենք հանկարծ արածը գործածի հետ չի կարդում։ Ինչ է այս նշանակում։ Ինչպես Հիսուսը եկավ մեզ փրկելու, բայց առանց իմի սուր։ Ինչպես եկավ Հիսուսը ավանակի քուրակի վրա, չէ՞ մեն զորավոր ձիով։ Դա ինչ փրկություն է։ Ու ինքը շարունակության մեջ այսպես ենք նայում, եւ ինքը այսպես արեց, եկավ թուքումը իրա վրա վերցրեց, ծեծվավ, բանդն ընկավ, եւ վերջով ավազակների հետ, գողերի հետ խաչվեց, որ ինքը արժանի չէր։ Եվ դա էր ան բաժինը, դա էր ան բանը, որ ինքը պետք է վճարեր մեր փրկության համար, գինը։ Ինքը չեկավ սուրով, ինքը եկավ ողորմությունով, ինքը չեկավ ձիով, ինքը եկավ ավանակի քուրակով, ինքը չեկավ թակավորությունը իրան աշխարի մեջ տարածի, ինքը եկավ, որ իր թակավորությունը ժողովրդի սրտերի մեջ բնակվի։ Այսօր քուր եւ եղբայրս Հիսուս Քրիստոսը, եթե հավատում ենք նույնը, նա երեկ այսօր մինչ հավիտյանս, նույնը խոնարհությամբ Հիսուս Քրիստոսը եկավ, որ մեր բարգությունները, մեր ջղայնությունները, մեր այդ բաները, որ սխա, նայեք, ասում է, մի բարգացի, որովհետև բարգությունը Աստու մոռացամ խոսքը։ Որ Աստու արդարությունը չի գործում։ Հիսուսը եթե բարգությունով կար, Հիսուսը եթե ջղայնությունով սուրով կար, ինչ պետք է այսօր ինձ ու քեզ սովորացներ։ Խոնարհություն, համբերություն, դա է, որ Տերը ուզում է մենք հասկանանք։ Ինքը իր խոնարհությունով, իր համբերությունով, կատարելությունով եկավ, չեկավ, որ տանակով սուրով թակավորություն անի, եկավ, որ իմ եւ քո սիրտը, լսում ես եղ քուրս եւ եղբայրս, իմ եւ քո սիրտը հաղթի եւ դրանց մեջ թակավորություն անի։ Գիտես, Հովանես Մկրտիչը այս արդեն բանդում նստած աշակերտ է ուղարկում Հիսուսի մոտ եւ ասում է՝ դու ես նա, որ պետք է գա, թե օթարի սպասենք։ Ինչ մտավ իր մեջ, կասկածանք, երկմտություն, եւ տա պատճառ եղավ, որ փորձան կավրան։ Ինչ եք մտածում։ Դու եթե լինիր քույր եւ եղբայրս Հովանես Մկրտիչի տեղը, ինչպես նամակ կգրեիր, ինչպես մարդ կուղարկեիր Հիսուսի մոտ եւ ինչ հարց իրան կուղղիր։ Հովանես Մկրտիչը տեսավ Հիսուսը խոնարհությամբ եկավ, մտավ ջուրը եւ հարցրավ եւ ասավ Հովանեսին, որ իրան մկրտի։ Հովանես Մկրտիչը տեսավ, որ Սուրբ Հոգին որպես աղավնի եկավ եւ նստավ Հիսուս Քրիստոսի վրա։ Բայց անցավ մի քանի ժամանակ, ինչ եկավ իր մեջ, կասկածանք, որ Հիսուս Քրիստոսի համար աշակերտ ուղարկեց եւ իրան հարցրեց՝ դու ես նա, որ պետք է գա, թե սպասենք օտարի։ Գիտեք, արդեն ես հավատում եմ Հովանես Մկրտիչը իր համբերությունն էր կորցրել։ Եվ համբերությունը իր նպակասեր էր, արդեն ինքը միգուցե օտար բաներ էր մտածում, այդպես որ խոսացին մասին։ Բայց Հիսուսը եկավ խոնարհությամբ եւ համբերությամբ, որտեղ դրա մեջ ինքը կատարյալ էր։ Ինքը պետք է իր գործերը կատարեր, ինքը պետք է իր գործերը աներ, ինքը հավատում էր իր Հայր Աստծուն, ինքը հավատում էր, որ Աստվածը իր Հայրն է եւ իրան կպահի եւ իրան կպաշտպանի, բայց ինքը գործեր ուներ, որ պետք է աներ, եւ դրա համար ինքը մարմին հակավ եւ եկավ համբերությունով, բայց կատարյալ էր։ Եկավ որպես ծնվավ, որպես մանուկ մեծացավ, ծառայություն արավ, խաչի վրա հելավ եւ նորից զորացավ Հիսուս Քրիստոսը Աստծով, հարություն արավ եւ հիմա իր աջ կողմը նստած բարեխոսում է իմ եւ քեզ համար։ Քույր եւ եղբայրս,
Հակոբոսը մեր հետ խոսում է, ինչ որ խոսում է գործերի մասին է։ Նույն բանը Հիսուսը արեց, Հիսուսը եկավ և իր գործերը արեց, այն ինչը որ Հայր Աստված իրան տվել էր անելու։ Այսօր ես ու դու էլ ունենք գործեր, որ մեր հավատքի համեմատ պետք է անենք, որ մեր հավատքը դրանով ամբողջանա, լրիվանա և կարողանանք դրանով մենք մեր փրկությունը պահենք։ Մենք խոսքը կլսենք և խոսքը կկատարենք, և խոսքը ասելով մենք միգուցե պատճառ լինենք Աստվածը մեր միջոցով աշխատի և օտար մարդկանց փրկության բերի։ Եվ դա է, ինչ որ Աստվածը ուզում է մենք անենք։ Եվ դրա համար խոսքը ասում, հիշացնում է ուղղակի մեզ, որ եթե իմանում ենք մի բարի բան և չենք անում, դա ուղղակի մենք մեղք ենք անում։ Լսել խոսքը և կատարելը բարի է։ Ու եթե այսօր ես ու դու լսում ենք Աստու խոսքը, բայց չենք կատարում, գործի չենք տնում, դա մեղք ենք անում։ Որովհետև Աստու խոսքը ասում է, Աստու խոսքը պետք է լսվի և պետք է գործի դրվի։ Ու եթե գործի չենք դնում, էլի նորից եմ կրկնում քուր և եղբայրս, դա մեղքը։ Արեք համբերությունը մեր ավելի շատ բանձրացնենք Հիսուս Քրիստոսից, խնդրենք մեզի դա իմաստություն, որ կարողանանք համբերությունը, նայեք, մի հատ հողագործ, որ սեր մացանում իր հողի մեջ, իր գետնի մեջ, պետք է սպասի մինչև աշուն, որ կարողանա իր այն ինչը, որ ցաներա, հունձը, որ ցաները կարողանա հնձի։ Համբերությունն է իրանը, իրան տանում այն վարձքին, որ ինքը արժանի է։ Իմացաք ինչպես, այսօր ես մի բան եմ անում, մի սերմ եմ ցանում, և այդ սերմը պետք է ես համբերությունով տանեմ, այն մինչով այն ժամանակ, որ այդ սերմը բերի նստի, որ ես կարողանամ հետո այդ բերը քաղեմ և իմ շահը դրա մեջից օգտվեմ։ Ուրեմն համբերությունը մեզի կատարելության մատանում։ Եվ եթե ես ու դու կատարյալ լինենք Աստծո գործի մեջ, Աստծո գործը անելով, իրան ավելի շատ մոտիկ և իրան ավելի շատ բարեկամ և իրան ավելի շատ ընկեր կդառնանք։ Եվ էլի նորից եմ ասում, որովհետև եթե այսօր ես ու դու իրանից իմաստություն ենք խնդրում, այդ իմաստությունը պետք է լինի անկեղծ, այդ իմաստությունը պետք է լինի հավատքով, այդ իմաստությունը պետք է լինի Աստծո շնորհքով։ Ու եթե ես ու դու իրանից խնդրում ենք իմաստություն, բայց անկեղծ ենք, գիտեք, Աստվածը կսիրի դա և կտա։ Բայց եթե խնդրում ենք իմաստություն, բայց չենք հավատում, որ դա մեզ կարող է Աստվածը տա, կամ անկեղծ չենք Աստծո հետ աղոտքի մեջ, չսպասենք, որ այդ աղոտքը պատասխան ունենա։ Քուր և եղբայրս, ինձ ու քեզ դրված է Աստու խոսքը գործի տնելու։ Եվ այսօր ես ու դու եթե տեսնում ենք մի հատ քուր կամ եղբայր ընկած է Աստու խոսքից, ծրված է Աստու խոսքից, և Աստու խոսքը բերելով գործ դնելով իրան կարողանանք հետ վերադարձնենք Աստու ճանապարհի մեջ, դա մեծ օրհնություն, մեծ շնորհք և ուրախություն կլինի ամեն մեկիս վրա Աստծո կողմից։ Այսօր նայում ենք, տեսնում ենք, որ աշխարհը չարով լիքն է, նայում ենք, տեսնում ենք, մեր քուր և եղբայրները վառվում են չարի կրակի մեջ, այն ինչը, որ աշխարհքն է իրանց բերի։ Նայում ենք, տեսնում ենք, կարճ, իրանք ուրախանում են ավելին շուտ կարճ կյանքով, բայց որ գալիս ենք և Աստու խոսքը գործի ենք դնում, և թույլ ենք տալիս իրանք տեսնեն Աստու խոսքն ու գործը, կարող է այդ պահը լինի, որ մենք գանք և ամաններով ջուր բերենք և ուզենանք այդ կրակը հաշկացնենք, կրակին հաղթենք և նեղությունների մեջից, կրակի մեջից, չարշարանքների մեջից մեր քուր և եղբայրներին ազատենք և Աստու ճանապարհին բերել։ Եվ դրա համար արեք խնդրենք Աստծանից, որ առաջի հերթին ինչ որ անում ենք իր կամքի մեջ և իր շնորհքով լինի, ուր որ գնում ենք, ինչ որ, լսեք, չասենք ինչ որ ուզում ենք անենք, կգնամ այստեղ, կանեմ այն բանը,
արեք առաջինը խնդրենք Տիրոջից եւ իրան ասենք եւ իրանից խնդրենք որ եթե իր կամքի մեջ ա որ մենք սաղ մնանք թող մենք սաղ մնանք եւ անենք այն ինչը որ ինքը ուզում ա մենք անենք իր համար եւ նորից իրանից իմաստություն խնդրենք եւ իմաստությունով մեր համբերությունը թող բանցրանա Եվ մեր համբերության մեջ թող մենք ավելի շատ լսող լինենք, քան թե խոսող, բայց որ լսեցինք եւ սովորեցինք, հետո գործի դնենք այդ խոսքը, այն ինչ որ մենք Աստծո խոսքից ենք լսած, եւ թող այդ գործը պտուղ բերի մեզ համար, եւ այդ պտուղներով մեր հավատքը եւ մեր մտերմությունը Աստծո հետ ամենի մոտ հայտնի լինի։ Ինչքան բարի է, ինչքան բարի է, որ դու ծորեն ես ցանում, քույրս եւ եղբայրս, մի հատ հատիկ ես ցանում եւ համբերում ես մինչեւ աշուն եւ աշնան ժամանակ, հնցկի ժամանակ, որ գալիս ա, դու նայում ես ամբարներդ լիքնա այն ծորեններով, որ դու ցաներես, համբերերես, համբերության մեջ կատարյալ ա դարձա ամեն ինչը, քո հունցքը, քո աշխատավորները, քո ծառայողները եւ ինքդ ավելին Եվ աստու խոսքի մեջ մնացեր ես, եւ հիմա պետք է քո պտուղը, քո վարսկը պետք է ստանաս։ Ինչքան հաջելի է դա, որ նայում ես այն քույրը եւ եղբայրը, որ երեք դու իրան խոսք ես փոխանցե։ Ուղղակի աստծո սեր մնաց ցանե իր սրտի մեջ, այսօր նայում ես, որ ցիլք հատավ արդեն այդ սերմը, հողից դուրս ա եկել իր գլոխը, եւ դու նայում ես իր կանանչությունը, եւ նայում ես Տիրոջ օխնությունը եւ շնորհքդ մարդու եւ այդ քրոջ վրա։ Ինչքան հաջելի ա դա։ Ինչքան հաջելի ա, որ դու նայում ես քո ընտանիքը, քո ամուսինը, քո կինը, քո եղբայրը, քույրը կամ քո երեխաները, քո շրջից են կոմ չեն գնում եւ մեծանում են մի հատ հոգեվոր ընտանիքի մեջ աստու խոսքով, աստու առաջնորդությունով եւ դա այդ ինչքան հաջելի ա։ Ինչքան հաջելի ա, որ դու հառավոտը հելնում ես, թափ ես տալիս քո մարմինը, Աստու արչև ես գալիս, աղոտք ես բանցրացնում, ապահովության աղոտք, որ քեզ եւ քո ընտանիքին պահի ամբողջ օրը իր թևերի տակ։ Դա ինչքան հաճելի է։ Եվ քույրով եղբայրս, հաճելի է այն ժամանակ, որ ամեն ինչը կատարյալ է դառնում։ Սրբության մեջ եւ փրկության մեջ։ Ինչքան ավելի շատ կատարյալ է դառնում մեր համբերության մեջ։ Որ համբերությունով, նայք, այսօր դու եթե ունես մի շրջան, որ ուրախ ես դրանով, այդ շրջանը մի անգամից քեզի չի եկել, ժամանակ ա տարել, և այդ ժամանակվա մեջ քո համբերությունն ա փորձվել, ու համբերությունդ փորձվելով, եթե ասում ա խոսքը, կատարյալ գտնվես, աստծուն կմոտիկանաս։ Այսօր ես ու դու ունենք այդ opportunity-ն, այդ chance-ը, Այսօր ես ու դու ունենք այդ հնարավորությունը, քույր եւ եղբայրս, որ ավելին Տիրոջը մոտիկանանք։ Ամեն մեկս ունենք Աստծո շնորհքի մեջ կյանք եւ ապրում, բայց Աստվածը ավելին եւ ավելին ա ուզում ինձ ու քեզ իրան մոտիկացնա։ Մոտիկանալով իրան հաճեսնում ենք իրան, մոտիկանալով իրան անում ենք իր գործերը, մոտիկանալով իրան ավելի շուտ գարանտի ենք անում մեր փրկությունը, որովհետև իր մեջ, իր խոսքը եւ իր գործը պահելով եւ անելով վստահել եք մեր փրկությունը 100% անոցա եւ իր մեջ կմնանք մինչեւ այն օրը, որ հաջողությունով, մինչեւ այն օրը, որ ուրախությունով, մինչեւ այն օրը, որ նոր մարմին ստանալով բանցրանանք Աստու գահը, Աստու մոտ եւ ապրենք այն հավիտենական կյանքը, որ ինքը մեզ խոստացել է, բայց դրա համար էլի համբերություն ա պետք։ Այն ինչը որ Հակոբոսը իր առաջի գլխի մեջ, իր նամակի առաջի գլխի մեջ ա խոսում մասին, համբերություն։ Միք փախեք եւ միք նեղացեք նեղություններից, ուրախությամբ ընդունեք, որովհետեւ դրա մեջ ա որ ես ու դու պետք է մեծանանք, ես ու դու պետք է մոտիկանանք ավելի շուտ Աստծուն, ես ու դու պետք է ավելի շուտ հասկանանք Աստծո շնորհք եւ կանք։ Այսօր նորից ավարտեցինք մեր ժամը եւ իմ աղոթքը նա ամեն մեկիդ համար, որ լինեք Աստու շնորհքի մեջ, Աստու խաղաղության մեջ, Աստու կատարյալ մարդիկ դառնաք, որ Աստվածը իր պսակը, իր թագը ձեզի ամենին արժանի գտնելով ձեզ տա։ Հիսուս Քրիստոսի անունով իմ աղոթքն այսօր, որ խաղաղությամ դուք
օրներդ եւ ժամներդ Հիսուս Քրիստոսի մեջ հայր Աստծո փառքի համար անցացնեք Հիսուս Քրիստոսի անվան համար ամեն